Ողջույն սիրելի բարեկամներ, այս օգտակար ծառի տերևները գարնանը հավաքեք և պատրաստեք ամենահզոր միջոցը, որը կօգնի բորբոքումների, գաստրիտի, բակտերիալ ինֆեկցիաների և այլ տարբեր հիվանդությունների դեմ։ Այս օգտակար ծառը ընկուզենին է։ Ընկույզը բնության պարգևներից է, այն ունի հզոր բուժիչ հատկություններ։ Ընկույզի ծառի տերևները լայն կիրառում ունեն ժողովրդական բժշկության մեջ։ Գարնանը մայիս ամսին հավաքած տերևներն են ամենաօգտակարը, այդ եղանակին նրա հատկությունները դեռ պահպանված են լինում։ Ընկուզենու տերևները օգտագործվում են լուրջ սնկային հիվանդությունների և բակտերիալ ինֆեկցիաների բուժման համար։ Օգտակար են նաև մաշկի բորբոքումների, գաստրիտի, ստամոքսի խոցի դեպքում։ Ինչպես պետք է պատրաստել թուրմը ընկուզենու տերևներից։ Վերցնում եք 2 թեյի գդալ չորացրած տերև, խառնում եք 350 միլիգրամ ջրի հետ։ Այն թողնում եք, որպեսի 1-ից 2 րոպե եռա։ Այնուհետև սառեցնում եք թուրմը և քամում եք մարլայով։ Այս օգտակար հեղուկից խորհուրդ է տրվում խմել օրական 2-ից 3 բաժակ։ Մայիս ամսին հավաքած տերևներից պատրաստված թուրմը անհամեմատ ավելի համեղ է և անուշաբույր։ Որոշ մարդիկ, երբ օգտագործում են այս հեղուկը, ունենում են ալերգիկ ռեակցիաներ, որը կարող է արտահայտվել սրտխառնոցով, փսխումով կամ որովայնի ցավերով։ Եթե զգաք այդպիսի ախտանշաններ, ապա դադարեցրեք թուրմի օգտագործումը։ Առողջ եղեք, սիրելի բարեկամներ։ Եթե դեռ բաժանորդագրված չեք ալիքին, բաժանորդագրվեք, սեղմեք զանգակի վրա և ընտրեք բոլոր ծանուցումները։ Չմոռանաք նաև սեղմել լայք։